Melograno întâlnic. Melograno întâlnic Pictures, ne-ați nume. Hanco apor ceapurnu maciuna. Carceasați hernu anaragvocin. Ի բարին որդին, ոչ դպրոցը մի կարքին, ոչ ինստիտուտը պատշաճին, չգնացիր դու վախտին. Մեքենա քեզ գնեցի, ուսումի ես տվեցի, գրպանդ փող դրեցի, աշխարով թափարեցիր, իսկ դու մեզ ինչ արեցիր, մեր արածին հակարակ, հաճախ խմած ժամանակ, Մեզանում էիր խայտարակ, բայց ինչքան էլ ես ճանամ, դու կմնաս նույն ամբան, ու կասեմ, որ հիմնավոր, սաղ մերը դե մեղավոր։ Դե տես հիմա ինչ կանեմ, կեզ լարիվ փողից կդրեմ, ու թողեմ կեզ մեն մենակ, ճկված քո պարտքերի տակ։ Այ քուցավ ես տանեմ, առանց փողել քեվ կանեմ։ Անցան պայծար օրերը, էլ որն ասեմ, էլ որը, եկան օրեր ցրտաշունչ, որդին ընկավ լուրու մունչ, դատար գրպանով ինչ ետ, ցուրտը տարավ ոտու ձերկ, զնգր զնգր դողալով, ծանր ծանր պասկերով, նա իր հորը ասում է. Գլխիտ մատախ, այմ հեր, միջ արարա շունչ առնեմ, մինչ աշխատանք կճարեմ. Ինչ խաբար է բալիկս, զարմանում եմ ճանիկս, չաշխատեցիր ամարը, ասա ինչն էր պաճարը, ինչ աշխատանք դու կանես, երբ կրթություն դու չունես, ոչ էլ արհեստ մի կարքին, բանն ինչումն է իմ անգին։ Հայրիկ, ես ինչ ես ասում, գործին էտ ով էր նայում, ակումբում ու փաբերում մերոց հետ էինք տժում։ Ուրեմն դու… Այո, ես, ողջ ամառը դեն ու տես, երգում, պարում խնդի պես։ Երկում էի, շատ բարի, այժմ էլ բրնի վերվերի, քամին ծապտա դու պարի, սովաս ծարավ անոթի։ Ինչ ես ասում դու այ հեր, հիմա փոխվել են կարքեր, ենքան ընկեր ես ունեմ, ու մեր որ հիմա դիմեմ, փողով ինձ կապահով են։ Ասաց մնաց մեր տղան, երբ ընկերներն իմացան, որ գրպանը դատարկ է, մեկ ասեց պարտք ունեմ, մյուսը թե վարկ ունեմ, իսկ երրորդը դարդոտաց, գլուխը քորեց ու ասաց. Հո, բայց շուտ ասեր այդ տափուկ, երեք դրի խաղադրույք, սաղ փողերս եղան ֆուկ, հո։ Տղան ընկավ դեն ու դես, և թափարեց նա շամպես, վերջում դիմեց նա հորը։ Դու ճիշտ էիր, այմ հեր, պետք էր վաղուց քեզ լսել։ Կարևորը իմ որդի, գտիր իմ աստը կյանքի, քո քրտնինքով վաստակիր ու երջանիկ միշտ եղիր։ Անարակ որդին անճար, ընտանիք վերադարձավ, ու հիշեք իմ բարեկամ, խոսքը մեր պապենական, ով ալարի, ոչ դալարի, ով աշխատի, նա կուտի։ Մելոգրանո ընտանիք։